Կին աչա ջան, Հայաստանում արտակարգությունը մեկամ սովի եւ սիրտարած, բայց ինչպես գիտեք, հատկանշական է, որ երեք էլ ազգային ժողովի դիմաց այսպես խաղալ ցույց է իրականացնում իրավապաշտպաններ, նշելը, որ գոնե արտակարգության պայմաններում թույլատրվեն խաղաղ ցույցերի իրականացումը, ինչին հաջորդեց ոստիկանության կողմից վերջիններից բերման ենթարկելը, ինչպես եք գնահատում ոստիկանության այս քայլերը, ընդունում են, որ այսպես փորձում են ընդդիմադիրներին, ընդդիմախոսներին լրացնել, եւ այս քայլերը դեռ որքան շարունակական լինելու ձեր դիտակում է խնդրը։ Իհարկե հարցի իրավական կողմը թողնենք իրավաբաններին, բայց ուրեմն գիտեք, իմ վերջին շփումները մարդկանց հետ, զարգացումներին երբ հետևում եմ, ես տեսնում եմ, որ մարդկանց մեջ ասելիք կա կուտակված, մարդիկ պահանջներ ունեն, հա, բողոքներ ունեն, ուզում են ձայն բարձրացնել, եւ ահա այս արտակարգ իրավիճակը իշխանությունների ըստ էության շատ ձեռնտու վիճակ է, որովհետև որքան ես հասկանում եմ, բազմաթիվ ազատություններ թույլ են տրվել եւ ուրեմն անթույլատրելի է մնացել հանրահավաքների, երթերի ազատությունը։ Ես այսպես նկատեցի, որ նույնիսկ երեք կարծեմ ազգային ժողովի այդ Լուսավոր Հայաստան թևը հայտարարել էր, որ ասել էին, որ պետք է թույլատրվի ուրեմն դիմակներով գոնե, չէ, այդպիսի ուրեմն հանրահավաքները, մարդկանց ուրեմն կամ արտահայտման ուրեմն ինչ-որ ձևեր պետք է գտնել։ Այդպես ես այո իսկապես մտածում եմ, որ գիտեք, այս դիմակները, որոնք մենք կրում ենք, իհարկե նախ եւ առաջ ունեն առողջական իմաստով, հա, այդպես նշանակություն, որքանով են մեզ պաշտպանում, որքանով չեն պաշտպանում, ես չգիտեմ, բայց այնուամենայնիվ, եթե նույնիսկ շատ քիչ են պաշտպանում, ուրեմն մենք պետք է ուրեմն ենթարկվենք, անենք, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ահա այս հիվանդությունը աղետալի չափերի հասավ Հայաստանում, իսկ գիտեք, մեր ժողովրդի պարագայում, մեր ազգի պարագայում մեկ մարդը անգամ, ես համարում եմ ազգային հարստություն, մենք մահեր ունենք, մենք ունենք մարդկանց առողջությանը հարված հասցնելու, ահա այդպիսի դեպքեր, այնպես որ այո, մարդիկ պետք է ունենան իրենց կարծիքը արտահայտելու, իրենց տեսակետը, իրենց բողոքը արտահայտելու հնարավորություն, եւ պետք չէ թաքնվել կորոնավիրուսի ուրեմն թիկունքում եւ նորից մարդկանց ձայնը խեղդել։ Նիկոլ Փաշինյանը վերջերս պարադատամիսից հետո բավականին ուշտ էր արտահայտվել ընդդիմախոսներին, նշելով, որ Հայաստանում կորոնավիրուսից զատ կա նաեւ քաղաքական վիրուս, բացիկներ էր անվանել ասենք ընդդիմախոսներին իր քաղաքական շատ ուժերի, նշել, որ իվերջո այս ամենն ավարտվի, իրենք նորից հայտնվել են այդ ուժերը քաղաքական աղբանացում։ Վարչապետի խոսքը առաջին անգամ չէ, որ այսպես է արտահայտվում, դուք անձամբ բազմիցս խոսել եք վարչապետի վարապաշարի մասին, հիմա էլ քաղաքական ուժերին բացիկներ անվանելը, դուք ինչպես եք վերաբերվում նմանատիպ խոսքի։ Գիտեք, իսկապես վարչապետի բառամթերքին, լեքսիկոնին մեր ականջը մի տեսակ նույնիսկ վարժվել է, եթե ուրեմն ինքը եթերը մտնում խոսում է, նույնիսկ կա սպասելիք, թե հիմա ինչ այսպես արտահայտություններ պիտի հնչեն, նույնիսկ արդեն սպասումներ կան մարդկանց մեջ, սա շատ ուրեմն ինչ ասեմ, տխուր փաստ է։ Այնուամենայնիվ գիտեք ինչ, այսպես նայում ես մարդուն, նայում ես մարդու էվոլյուցիային, իր կերպարին, այդպես թունդ ընդդիմադիրը, այսօր ուրեմն քաղաքական գործիչներին նրանք ովքեր շատ փաստարկված, շատ հաճախ շատ փաստարկված հարցեր են բարձրացնում եւ պահանջում են այդ հարցերի պատասխանները, ուղղակի այդպես ուրեմն պիտակավորել, վիրավորել, սա շատ մակերեսային մոտեցում է եւ հեռու չի տանի։ Եվ առհասարակ ես տեսնում եմ, որ Փաշինյանը մի տեսակ իր այդ զինանոցով մարդկանց վրա ազդեցություն գործելու զինանոցում կարծեք թե այդ զենքեր չեն մնացել, այն ինչ առաջ ազդեցիկ էր, հիմա առաջացնում է մարդկանց զայրույթը։ Եվ առհասարակ, երբ տեղի ունեցավ ահա այդ
գունավոր հեղափոխությունը իհարկե դա չէր կարող դատարկ տեղում տեղի ունենալ, այսինքն կային մարդկանց կուտակված դժգոհություններ տարիներ շարունակ, եւ ընդ որում այդ դժգոհությունների կուտակման գործում նաեւ մենք այսօր տեսնում ենք, որ շատ դեպքերում ապատեղեկատվական բնույթ ունեցող, ուրեմն շատ այսպես բաներ, չեմ ուզում փաստ ասել, հա, այդպեսի ուրեմն բաներ ներկայացնում էին, այուդիտարկումներ էր ներկայացնում, մարդիկ համոզվում էին, այնինչ ասվում էր, այսօր ես իրեն լսում էի, ասում էի, եթե պետական ինչ-որ պետությունն է խոսում, հա, այսպես պաշտոնական աղբյուրներն են խոսում, մեր ուրեմն ժողովուրդը այնքան պետական մտածողություն չունի, այնքան զուրկ է պետական մտածողությունից, որ միանգամից ասում է, չէ, դա սխալ է, այն, որ ես լսում եմ իմ կողքից, հարևանից, ընդդիմադիրից, դա է ճիշտը։ Գիտեք, ինքը տարիներ շարունակ հենց հրա վրա աշխատել է, և այսօր իրենից լսել այդպիսի բան, դա ուղղակի այսպես այնպիսի մի աչք ծակող հակասություն է, որ ինչպես թե քաղաքական պրոցեսներ են, ընդդիմադիր ուժեր պետք է լինեն, ընդդիմադիր ուժերը պետք է ընդդիմանան, պետք է հարցեր բարձրացնեն, պետք է հանգիստ չթողնեն իշխանություններին, սա է դեմոկրատիան։ Իսկ ինչ է նշանակում ընդհանրապես բոլորի բերանը փակել։ Գիտեք, հիմա մեր բերանները, ժողովրդի բերանը փակված է, և ուղղակի և անուղղակի իմաստով։ Իսկ կուտակումներ կան, այո, ես հենց դա էի ուզում ասել, գիտեք ինչու այդ հեղափոխությունը տեղի ունեցավ, որովհետև ժողովուրդը զայրացած էր, թշնամացած էր, ինչ-որ հարցերում իրավացի, շատ ու շատ հարցերում ոչ իրավացի ձևով, և այսպիսի մի բան կա, գիտեք, հոգեբանության մեջ այսպիսի մի երևույթ կա, կոչվում է թշնամական եռյակ, ուրեմն այդ թշնամանքի զգացողությունը բավականին այսպես բարձրացած էր այդ երկու տարի առաջ, և նաև ահա այս արտաքին ուժերը, արտաքին ուժերի ուրեմն համախոհները և գործակալները հենց դրա դա օգտագործեցին, որ կարողացան այս հեղաշրջումը կազմակերպել, կար թշնամանքի մտնոլորտ սեփական իշխանությունների նկատմամբ, իսկ թշնամանքը ըստ հոգեբանական օրինաչափությունների իր մեջ ունի բաղադրիչներ, ես այս մասին էլի առիթ ունեցել եմ ասել, ուրեմն մեկը զայրույթն է, մեկը զզվանքը, երրորդը արհամարանքը, այս երեք ապրումները, երբ իրար կողքի են, և անընդհատ այսպես էսկալացիա են ենթարկվում, աճում են, աճում մեծանում, սպասիր պորտկման, որովհետև դա ինքը թշնամանքն է, հիմա երբ մենք նայում ենք կրկին, ահա այս երկու տարվա ընթացքում իշխանություններին հաջողվեց մեր ժողովրդի մեջ ահա կրկին այս թշնամական հույզերի կուտակմանը հասնել, որովհետև նույնիսկ շատ ու շատ մարդիկ, ովքեր այս հեղափոխության նվիրյալներ էին, ջատագովներ էին, սպասելիքներ ունեին, հույսեր ունեին և այլն, հիմա արդեն իրենք դարձել են մյուս ծայրահեղ ուրեմն տեսակետի ներկայացուցիչը, և դու տեսնում ես, որ նորից սոցիալական միջավայրը, սոցիալական մթնոլորտը սկսել է թշնամանքով շնչել, սա շատ ծանր բան է պետության համար, ես շատ վախենում եմ, որ այդ թշնամանքը կարող է եռացող կացայի նման պայթել, և աստված գիտի, թե մենք